Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 3 Թվի գրության առաջին դաս՝ միավոր, տասնավոր, հարյուրավոր։ Միավորը ցույց է տալիս միավորների խանակը, միավորների քարքում։ 246 թիվը միավորների քարքում կա 6 միավոր։ Դա մենք պատկերավոր տեսնում ենք նկարում։ Տասնավորը ցույց է տալիս տասնյակների խանակը, տասնյակների քարքում։ 246 Թվի տասնյակների կարգում կա 4 տասնյակ։ 100-ը ցույց է տալիս հյուրյակների խանա կա հյուրյակների կարգում։ 246 թվի հյուրյակների կարգում կա 2 հյուրյակ։ Վարժություն 14. Նրածրու աղյուսակը։ Աղյուսակում մենք ունենք առանձնացված կարկերը եւ ունենք նշված թիվը։ 257 թվի հյուրյակների կարգում կգրենք 2 տասնավորների կարգում 5, միավորների կարգում 7։ 600 հարյուրավորների կարգում կգրենք 6, իսկ տասնավորների եւ միավորների կարգում 0։ 72 թվի համար հարյուրավորների կարգում ոչինչ չենք գրի։ Տասնավորների կարգում կգրենք 7, միավորների կարգում 2։ 4 թվանշանի դեպքում գրառում կկատարենք միայն միավորների կարգում, նշելով 4 թիվը։ Մի տարբերակը վարժության հակառակ ձևը պետք է լինի։ Ունենք նշված միավորների քանակը՝ յուրաքանչյուր աղյուսակում, պետք է ընտրացնենք եւ գտնենք թիվը։ 800-յակ, 4 տասնյակ եւ 7 միավոր ունեցող թվանշանը կլինի 847։ 500-յակ, 0 տասնյակ եւ 2 միավոր ունեցող թվանշանը կլինի 502։ 4 տասնյակ եւ 0 միավոր ունեցող թվանշանը կլինի 40։ Միայն 9 միավոր ունեցող թվանշանը կլինի 9։ Վարժություն 15։ Ասա, մի քանի երկնիշ թիվ, որոնց տասնավորը 7-ն է։ Քանի այդպիսի երկնիշ թիվ կա։ Տասնավորը նշանակում է 70-ի հետ գործ ունենք։ 71, 72, 73, Մենք ունենք այդ պիսի 8 թվիվ։ Այն բոլոր երկնիշ թվերը, որոնց միավորը 9-ն է։ 19, 29, 39, 49, 59, 69, 79, 89, 99։ Մենք ունենք այդ պիսի 8 թվանշան։ Ինչ քանի երանիշ թիվ, որոնց հարյուրավորը 4-ը, միավորը 3։ 413, 423, 433, 443, 453, 463, 473, 483, 493։ Եթե մենք ունենք կոնկրետ թվանշան, կոնկրետ քարքում, ապա դրանք մնում են ամփոփող, ինչպես օրինակ 4-ի եւ 3-ի դեպքում՝ 403, 402 եւ այլն։ Բարձություն 16։ Գրիր բոլոր այն երանիշ թվերը, որոնց միավորը 2 է, իսկ մյուս թվանշանների գումարը 8։ 712, 712, 642, 712, 622, 442, 352, 262։ 172։ Տասնավորը 0 է, իսկ մյուս թվանշանների գումարը 7։ 601, 502, 403, 304, 205, 106։ Վարժություն 17։ Հաշվիր բեկյալի երկարությունը։ Եթե օղակներից երկուսի երկարությունները 24 սանտիմետր եւ 16 սանտիմետր են, Իսկ -2-ինը դրանց քրկնապատիկներն են։ Եկեք իհանենք։ Բեկյալի երկարությունը բեկյալի օղակների երկարությունների գումարն է։ Հիմա մեր բեկյալների օղակներից մեկի երկարությունը 24 է, -9-ը 16։ Իսկ -2-ինը դրանց քրկնապատիկներն են։ Այսինքն 24-ը անգամ 2 և 16-ը անգամ 2։ Այսպես՝ մեր խնդիրը լուծելու համար կսկսենք առաջին հարցից։ Առաջին հարցով կգտնենք 24 * 2։ Կստանանք 48։ Երկրորդ հարցով՝ 16 * 2։ Կստանանք 32։ Երրորդ հարցով կգումարենք իրար՝ 48-ը եւ 32-ը։ Կստանանք 80, ապա 80-ին կգումարենք Արդեն ունեցած երկու տванныеշանները 85 գումարած 24 գումարած 16 կստանանք 120։ Պատասխան։ Բեկյալի երկարությունը 120 սանտիմետր է։ Հաշվիր բեկյալի երկարությունը, եթե օղակներից երկուսի երկարությունները 18 սանտիմետր եւ 32 սանտիմետր են, իսկ երրորդինը դրանց գումարն է։ Առաջին հարցով Կգումարենք 18 սանտիմետրը 32 սանտիմետրին, որովպեսի ստանանք երրորդի երկարությունը։ 18-ին գումարած 32 կստանանք 50։ Հետո բեկյալի երկարությունը գտնելու համար 18-ին կգումարենք 32 եւ կգումարենք 50։ Կստանանք 100։ Պատասխան՝ բեկյալի երկարությունը 100 սանտիմետր է։ Փորձիր գտնել հաշվարկի ավելի հեշտ ու հետաքրքիր եղանակ։ Վարժություն 18։ Խնդիրը փորձիր լուծել տարբեր եղանակներով։ Ավտոբուսում կա 22 ուղևոր։ Կանգարում 8 ուղևոր իջավ, եւ ավտոբուս բարձրացավ եւս 11 ուղևոր։ Քանի ուղևոր եղավ ավտոբուսում։ Նախ կփորձեն գտնել, թե ավտոբուսից 8 ուղևոր իջնելուց հետո քանի ուղևոր մնաց ավտոբուսում։ Առաջին հարցով 22-ից կհանենք 8, կստանանք 14։ Ապա 14 ուղևորին կգումարենք ավտոբուս բարձրացող 11 ուղևորների քանակը, այսինքն 14-ին կգումարենք 11 եւ կստանանք 25։ Պատասխան՝ ավտոբուսում եղավ 25 ուղևոր։